Երևանի էլեկտրատրանսպորտ։ Պարոն Ավինյան, զեկույցս ուզում եմ սկսել ուրախ լուրով։ Երևան են ժամանել ևս թվով 4 տրոլեյբուսներ, որոնք ներկապային գտնվում են Երևանի էլեկտրոտրանսպորտ ՀԲ-ի հավաքականում։ Այս պահին իրականացվում են կարգավորման աշխատանքներ։ Եվ հաշվետու շաբաթվա ընթացքում երթուղիներում շահագործվել է թվով 241 շարժակալ, պատահարներ չեն գրանցվել։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մնաց 7 տրոլեյբուս, ճիշտ եմ, պարոն Բեջանյան։